Ամերիկա կապրի։ Լիբարիտյան։ Հա, հա, Լիբարիտյանի գրքի շնորհանդեսն ալ եղած էր։ Աստեղը բղձվեցավ այն ատեն։ Այսօր մաքրվեցավ։ Աս գրքի շնորհանդեսը, ետ բարեգործականի հիմնարկը մաքրվեցավ, որով այդ չար գիրքը հոստեղ շնորհանդես ընելուն համար։ Իսկ նմանատիպ գրքերի շնորհանդեսները, նմանատիպ գրքերի լույս տեսնելը ինչով է օգնելու հայ ժողովրդի պատմությանը։ Մեր հիշողությունը զորացնելու եւ մեր հիմքերը ամրացնելու համար է։ Ինչ պետք է անենք ցեղասպանության ճանաչման տարածմանը նպաստելու համար։ Ցեղասպանության այսօր, ինչպես որ պարոն Ռիմոն Գևորգյանը ըսաւ, պետք է որ դատապարտվին եւ դատարան ստեղծվի ասոր համար, ամեն ջանքերնից պետք է անենք, որ դատարան մը կազմվի, որ եւ թուրքերը պատժվին։ Իսկ ե՞րբ է գալու այդ օրը կամ առհասարակ կգա, թե ոչ։ Երբ որ պայքարինք, անշուշտ է կու գայ։ Գալու է։ Ուշ կամ կանուխ գալու է։ Եւ Արցախն ալ ետ առնելու ենք։ Շնորհակալություն։ Լազարյան հիմնադրամ Երևանի պատմական է։ Շնորհակալություն։ Առաջին անգամ, որ Մոսկվա եկա, Լազարյան, նախկին Լազարյան ճեմարանը պառկեցինք, որ հայոց, եւ քովի սենյակը բանը կար, որ նոր մահացավ արցախցի գրողը, Զորի Բալայանը։ Առաջին անգամ, որ հանդիպեցա իրեն, հոն էր։ Եւ Սփյուռքի կոմիտեի ներկայացուցիչ մը կար, Ռուբեն անունով, մեծ բոյով տղա մըն էր, եկաւ օդակայան, մեզի վերցուց, ռուսերը կը խանգարէին, վրան պոռաց, ամշցան, ըսան, ասոնք եկած են մեզի օգնելու, երկրաշարժէն վերջ էր, գիտես, եւ ինչ կը խանգարեք որ, եւ վռնդեց, մեզի տարաւ Լազարյան։ Ֆանտաստիկ է, ինչ տպավորիչ է, հա, կենտրոնը, հիմա դեսպանատունն է, դեսպանատունը, այո, այո, բայց հյուրանոց մնացած է։ Cultural, there is a cultural center. Դուն եղած ես, վստահ եմ։ Այո, անգամ։ Եւ ամենէն ապահով տեղն է, որտեւ բանը վտանգավոր է Մոսկվան, non? Enfin, այս ֆրանսիացիներուն համար։ Այո, այո։ Բա այս գիրքի համար Արմենը հրավիրած էր ինձ, ըսի կներեք, կարծեմ ի վիճակի չեմ գալու։ Ինձի պատանդ պիտի առնեին, չկա, ֆրանսիացի մը կգա, կարևոր չէ, որ հայ է։